Հավաքվել մեր բոլոր համագյուղացիներով, որ եկեղեցի պաշտպանենք։ Ումից։ Ումից։ Բնությունից, մեծ տվյալ մարդներից մենք կրանտ ենք քաշել ստեղ։ Ումն ենք մնաց տվել։ Ոչ մեկին։ Էս բեսեկը սարքած է։ Դու եկել ես ստեղ բանկը, եկել ես ջուր խմել, նստել հանգստանում։ Լավ չի։ Լավ է, չէ։ Ինչի համար են ուզում էդի քանդեն։ Ինչի համար էս տար տնկած է հովա։ Բյուրականը երևի Հայաստանի կենտրոնում կլինի, եթե մի քիչ սխալված չլինեմ։ Հայաստանի կենտրոնում մենք պայքարում ենք, որ եկեղեցի ունենանք։ Մեր եկեղեցու գմբեթը քանի անգամ կայծակը խփեց տարա, վերջ անգամ որ խփել էր, էլ չկայացան վերականգնեին։ Բարերարներ չունեցանք։ Խաչքարեր ընկած էին դես դեն։ Էս մի խումբ երիտասարդներ մեր միջոցով, լրիվի միջոցով հավաքին բերին Շահինի յար վրա, որպեսզի չկորի, երբ ուզեն, որպեսզի վերականգնելու ժամանակ օգտագործեն։ Սրա համար ներկայացրել են ինչպես սրբատաշ պատ են շարել։ Էստեղ զիբիլանոց կար, այսինքն կողի գյուղերից էլ իշ կար, բերում լցնում էին այդ փոսը, հեսա որ ճամփի կողքով անցանք, գարշահոտ էր գալի։ Եվ շրջակա միջավայրի համար, եւ բոլորի։ Այս երիտասարդները իրենց ուժերով էլի սա փակեցին, ափսոս որ չենք նկարել։ Հա։ Էլ իրենց ուժերով մոտ 5-600 մետրից ջուր բերեցին, քանդենք, եթե նախկին տեսքի բերենք, խնդիր չկա, քանդենք, ընդամենը մի քանի ավտո լցնենք զիբիլ, կգա նախկին տեսքին։ Ջուր բերեցին, ջուր բերեցին, որ այստեղ մտնողը դուրս գա, ամառվա շոգին տոթին ջուր խմի գնա։ Այս դուռն էլ դրեցին, որպեսզի անասուններ էին այստեղ գալիս։ Հմել են գալի, կողքից Նախիջևանից։ Նախիջևանում որ քանդում են խաչքարերը, ջարդում են, ասում են ինչի համար, որ վանքի մեջ ոչխար են անում, ասում են ոչխար են այլ։ Հիմա մեր մոտ ոչխար են մտնում, մենք պահպանում ենք, այս մի ժամն է մերը։ Մենք չունենք էլ։ Էս ենք պաշտպանում։ Իսկ ովքեր են ուզում քանդել։ Ովքեր են ուզում։ Ուրեմն պատմամշակութային ՊՈԱԿ-ի աշխատակից Մանուկ, մի ոմեն Մանուկ Մանուկյան իր մանուկ խելքով նա է գրել դատարան, դատ եղավ փետրվար ամսին, որոշեցին, որ պիտի քանդվի։ Քանի որ պետական կառույց էր, դա պետական կառույցի աշխատակից, ուզեր թե չուզեր, պետությունը պիտի տեր կայներ իր աշխատակցին։ Ու տես որոշվեց, որ պիտի քանդեն։ Այս ամբողջ քարերը, որ շարված է եղել այստեղ, ցրված է եղել ամբողջ տարածքով։ Մենք առանց ցեխի, որ չասենք, քարը վնասել ենք, քարը ջարդվել է, քարը ցեխակպել չի կարող պոկվել։ Ամբողջ քարը ուղղակի բերել ենք, դասավորել ենք, շարել ենք, որպեսզի անասուններ չմտնեն ներս։ Մի ժամանակ այստեղ անասուններ էին մտնում, քնում էին, վերածվել էր անասնագոմի ու բացի մեր գյուղացիներից, որ իրանց աղոթատեղին էր սա, նաև գալիս էին տուրիստներ, տուրիստները գալիս էին, այսինքն տուրիստը պետքա գար մի հատ կովին քշեր, հաներ եկեղեցուց դուրս, նոր մտներ ներսը աղոթեր։ Այսինքն էս ա մեր դեմքը, մենք էդ ենք ցույց տալիս, որ տուրիստը գալիս է 5-ից 7-րդ դարի եկեղեցի տեսնելու, գալիս է մեջից կովին ա քշում հանում, նոր որ տեսնի այդ եկեղեցին։ Դրանով ենք մեր դեմքը ցույց տալիս, հա։ Մաքուր ակուրատնի տեղը տեղին արած, գալիս են մարդիկ, մոմ են վառում, հիմա ամեն ինչը դարձրել են։ Մենք ասում ենք, որ էս սա սենց արվել։ Այ որ Հիմա դուք եթե չեք սարքել, իրանք իրանց ուժերով սարքել են։ Մենք այս տաղավարը կասենք, ընդ դնենք։ Էս Չէ, լավ, նորից եմ ասում, եկի դուք պրինցիպ եք ընկել, դրա համար չեք թողնում, հա, Մենք օրենք ներկայացնող մարմին ենք պատմամշակութային նախարարությունից ելնելով։ Օրենքով դուք էլ եք տենել, որ մի բան արած չէ, որ վնաս տա, պրոստը ես չենք իմանում ինչի Մի խոսքով բացառվում է բան քանդվի։ Բացառվում է։ Տաղավարը չի անվի։ Չի անվի։ Ժողովրդի համար եկել է որ էսի քանդենք, ինչ ալնելու։ Մալը լցվի մեջը լավ ալնելու։ Մտնես մեջը ընկնես թրիքը լավ կլինի։ Հա, մոմ վառելուց կողմը խփի եկեղեցու մեջ լավ կլինի։ Անպայման պետք է Պրինցիպի մենք ձեր գործն ենք, ժողովուրդ, հե, այդ բնության կոմիտեի գործն է։ Արա այս մարդն էլ գիտի, որ ճիշտ է, դա պրոստը մինուս ձենի եկե։ Անեմ ասում։ Դուք սա անելու բան չունեք։ հաստատ չունեք։ Վինուս ձենի ախպեր, էլի եկել ես, քեզ ասել ենք։ Այնքան որ Սրտահովան գազ, վերևները ցույց տաս եկել է։ Քանդել այդքան ժողովրդի վրով, պետք է անցնեն նոր քանդեն։ Եթե կարող։ Գալիս են ստեղ մեկ-մեկ զիբիլ են հավաքեն, դուք ստեղ պետք է գաք, նոր կարգում Առաջիկայում, մոտակա ժամանակներում Չի, վատ են որ ջուրը քաշել են, մի տարվա մեջ, Դուք ղեկավարի խոսքն ժողովրդի մի տարվա մեջ ասեք, գնաս ժողովուրդը չեն թողել։ Դե հենց առաջ խախտումը, որ հուշարձանի պահպանական գոտում է այս արարողությունները կատարվել, այս կտավավարի տեղադրումը, ջրագծի անցկացումը, դե կատարվել է հուշարձանի տարածքում։ Այդ նույն տարածքը նաև մտած է գյուղի կադաստրային քարտեզի քարտեզում որպես պատմամշակութային հողերի առաջի խախտումը հենց դեից է գալի, որպես իրավախախտում, որ հուշարձանի տարածքում առանց համաձայնության կատարվել է շինարարական աշխատանքներ, տենց չի ասի, բայց հուշարձանի ոչ պատկանող գործողություն է։ Տաղավարի տեղադրում, ջրագծի անցկացում։ Ջուր չի եղել։ Մի 200-300 մետրից, 500 մետրից ջուրը քաշել են, ջուրը, ջուրը որ կա մոմ վառողը, որ ջուր։ Վատը զգա համ ջուր խմի, համ էլ նստի ինտե հանգստանա։ Էս քարերը, էլի էս սրտավայրի քարերն են։ Էլի հեռուից բերել ենք, բետոն չեն կարել, ցեմենտ բետոն չի։ Որպեսի անասունի մուտքը, որ անասունի մուտքը Հիմա էս շիբինն ենք լցնել, որ մարդիկ կարողանան քայլեն։ Խնդրեմ։ Բան էլի, արա հետ էլի, որ ժողովուրդը կարողանա այստեղ։ Չէ, որ առանց իրա զգուշացնելու են կարել։ Բարև ձեզ։ Հա։ Նախկինում ստեղ, նախկինում ստեղ անասունների թե բարև ձեզ։ Կովերի մուտքը չենք թողել, հա, էս ոչ մի բան չեք արել, ինչ ենք արել, որ ինչը քանդենք, մեզ ասեք, որը քանդենք, ինչ անենք, ասեք։ Լավ բան եք արել, ով կարող։ Ինչը քանդենք, ասեք։ Լավ, որը քանդենք։ Քանդելու բան, հիմա հարկադիր կատարողները կներկայացնեն իրանց կատարողական թերթի Մեհնուրա։ Երդվում եմ, նորից եմ խաչակրում, ոչ մի բիզնես նպատակ չունենք, ոչ մի շահադիտական նպատակներով չենք արել ոչ մի բան։ Երդվում եմ, մենք աստվածավախ ու աստվածապաշտ մարդիկ ենք։ Մենք տեսնում ենք, որ ստեղ ոչ բիզնես կենտրոն է, ոչ ինչ որ ես։ Մենք էդի տեսնում ենք, արդեն կարիք չկա ներկայացնելու։ Հիմա դատարանից կատարման թերթ է ստացել տղաները, կներկայացնեն ընդհանուր հետո Ես ուզում խնդրեմ մի հատ ցույց տաք ձեր տարածքը որն է, որ ենթակա է կատարողական թերթով կատարվում է։ Տարում։ Հողագիծը սա։ Հա։